Համեցեք, պարոն Նազարյան։ Շատ ներողություն, իհարկե շատ լավ նախաձեռնություն է, բայց ժամերը քիչ չի, ասենք կես ժամը ինչ պետք է անի, էլի կես ժամը, եթե անում ենք, եկեք դարձնենք 90 րոպե եւ ասենք գոնե 150 րոպե այս երեխաների թվի, ես այս առաջարկում եմ, կարող եք պաշտոնապես ընդունել այս առաջարկը եւ այս պահը քննարկել եք թե չէ, եւ արդյոք միայն ծնողներին է վերաբերվում, իսկ եթե ծնողները ոչ թե զբաղված են, այլ պապիկ տատիկներին գործուղենք այս իրավունքը, որովհետև աշխատող պապիկ տատիկներ կան, որոնց վրա է երեխաների մանկապարտեզ տանելը։ Այս խնդիրը կարելի է լուծել ինչ-որ ձևով։ Շնորհակալություն պարոն Նազարյան հարցի համար։ Իրականում քննարկվելիք է, այս ներկայիս իրավիճակով կարող են օգտվել ծնողները, խնամատար ծնողները եւ որդեգրած, հա, ծնողներ, ում խնամքի տակ են գտնվում երեխաները անմիջապես։ Տատիկ պապիկներինը քննարկվելի չենք քննարկել դեռևս, բայց հնարավորություն ունենք դեռևս քննարկելու։ Իսկ ինչ վերաբերում է 30 րոպեին եւ 60 րոպեին, ես չեմ կարծում, թե քիչ է, պարոն Նազարյան, որովհետեւ պետք է մի քիչ էլ նաեւ գործատուի տեսանկյունից էլ նայենք։ Շատ դեպքերում հիմնականում այդ աշխատանքից ուշացումը 15 րոպե է տևում։ Հիմնականում որ նայում ենք միջին վիճակագրական ու կարծում եմ 30 րոպեն, այսպես նայում ենք, թե քիչ է թվում, բայց աշխատանքի հասնելու համար կարծում եմ 30 րոպեն բավարար է, բայց էլի չեմ բացառում, կարող ենք նաև նախարարության մեր գործընկերների հետ դա էլ քննարկենք, բայց ես կողմ եմ ավելի 30 րոպեն եւ 60, ունենալով մանկահասակ երեխա, կարծում եմ 30 րոպեն ամբողջովին բավարար է։ Շնորհակալ եմ։